Մինչև դու չասես ով ես դու, ես քո հետ ոչ մի տեղ չեմ պատրաստվում գալ։ Ես ամեն ինչից հետո մենակ էտա քեզ հետաքրքրում։ Հա, ինձ հենց էտա հետաքրքրում։ Ես ուզում եմ իմանամ ով ա թաքնված ես գյուղի կերպարի տղայի տակ։ Ես մարդ եմ, ով քեզ օգնեց ու մոտ կարաս ապահով ու անվտանգ զգաս քեզ։ Իսկ ես քեզ լսելու ցանկություն չունեմ։ Ստիպված ես լսել։ Դու տեղակեր, որ քո հարսը քարշա գալիս ինչ-որ գյատի հետ։ Դորը դուրը։ Ինչ դորը։ Լավա տունը տակնու վրա անենք, որ հիշողությունը տեղը գա։ Դու ավել լավ ասես փոքր ամաններով ճաշեր սարքի դիր սառնարանը։ Բայց ինչի համար։ Դե որ մամայիդ բանդ բերեդա չի տանես, որովհետև եթե ֆելոնը դ ոսկեղենը հետ չտարավ, մամատ կտրտելու է իրան։ Կարող է ես իդեալական հայր չեմ, բայց ես իմ երեխա չեմ սիրում։ Ինքան ես սիրում, որ բոլորին դժբախտացնելով մանես գալիս, այդ որ մի երեխեն կուզի, որ իր հորը խաղամոլ անվանեն։ Այդ ես կորել նրան զանգելով։ Ինչ եղավ Ռոբը։ Բի վաղուց սատ կծրած լինեիք։ Մոխրոտի երազները այսօր Armenia Premium-ի եթերում։